Փաստորեն ես արձանագրում եմ, որ Անի Խաչատրյանը փաստում է, որ ինքը գիտի, որ Գևորգի դեմ կատարված ոտնձգությունը դա անձնական բնույթի է, այսինքն հստակ ձև խոսում եմ, չլսեմ հետևից ինչ որ ձեն։ Ձենդ կտրի, ես չէի խանգարում քեզ։ Պարոն Մանուկյան, Ուրեմն խոսում պարոն Մանուկյան, պարոն Մանուկյան, այս տոնայնությամբ այլևս որևէ մեկը այս դահլիճում չի Ճիշտ եք ասում, ոչ մեկ այլ տոնայնությամբ չպիտի խոսի։ Պարոն Մանուկյան, այլևս այս տոնայնությունը ձեր կողմից չլսեմ։ Ուրեմն շարունակեմ, իրավացի եք, երբ որ մարդ խոսում է, ոչ մեկ պիտի չխանգարի, շատ ուշադիր լսում էի, չէի արձանագրում, բայց Հանրապետության կուսակցությունը հստակ կարողանում է քպնել ուղղորդի քննչական մարմիններին, մարդկանց վրա գործ հարուցելու, իմ գնահատմամբ ապօրինի կամ ենթադրյալ ստորացված լինելու, որը մեղադրանքը ինձ է ուղիղ հասցեագրված, բայց այստեղ փաստում են, որ Ստեփանյան Գևորգի ավտոմեքենան վարվել է անձնականով։ Հիմա հարց հռետորական, բախի նույն տրամաբանությամբ չեք գնում քննչական մարմին, հաղորդում տաք, որ սա անձնական ա եղել, սրա հետ ա եղել։